մարդճես։ Որովհետև ես ամեն ինչ արել եմ, ամեն ինչ փորձել եմ անեմ քո համար։ Այերեսով տալ չլնի, բայց այդ հայատի կռիվներն էլ։ Շատ է եղել, որ ուդարը իմ վրա եմ վերցրել, որ քեզ բան չլնի։ Մտածել եմ ոչինչ, ես պինդ եմ, կդիմանամ։ Ինգերս լավ պահաս տղայ է, թող իրան բան չլնի։ Հանիշում եմ չեմ մորացել։ Համար քրոջս խելքն էր ուտում։ Մորացել էիր։ Դրա համար եկել եմ, որ քեզ ինձ ներեղություն խնդրեմ։ Ու եթե ուշքը գտնես մեջդ, ների, եթե չես գտնի, էլի ճշնամիներ կմնանք։ Ախտրիշ խնդրում եմ։ Մի հատ հնարավորություն տուր։ Միակ նստենք իրար հետ խոսանք, կարողա հասկանաս, կարողա բացատրեմ, պատմեմ, հասկանաս։ Զարմանում ես, չէ՞ որ սենց խղճացել եմ։ Ես քանի օրվա մեջ ավելի շատ բան եմ ապրել, քան ամբողջ կյանքիս ընթացքում։